Արգելի գործընկերներ, նշեմ, որ իմ պաշտոնավարման առաջին իսկ օրվանից, ինչպես Բարգավաճ Հայաստան խմբակցության իմ գործընկերները նշեցին, ես ինքս էլ բախվել եմ խնդրին։ Բոլոր համայնքների իմ այցելությունների ժամանակ բացառությամբ հիմնականում մերձավոր արևելքի իհարկե նման հարցադրում եղել է մեր հայրենակիցների կողմից, և նշված թիվը 11,000, իսկապես չափազանց մեծ թիվ է, և փաստորեն այս երիտասարդները, որոնք չեմ զլանա ասել, որ պետության համար չափազանց մեծ ռեսուրս է, և ըստ էության գործող օրենսդրությունը միայն 2 տարբերակ է տալիս, կամ ծառայելու 27 տարին լրացած, կամ մաքսիմում մինչև 3.6 միլիոն դրամ վճարելու դեպքում ազատվելու հետապնդումից քրեական։ Իսկ արդեն մինչև 27 տարեկան լրացածների համար ևս 2 ճանապարհ ենք մենք սահմանել, կամ կրկին զորակոչվել, կամ դատվել։ Եվ ես պարոն Աբովյանի հետ առավել քան համաձայն եմ, որ նաև մենք պիտի հստակեցնենք մեր դիրքորոշումը որպես պետություն, թե արդյոք մենք դիտում ենք այս 11,000-ին որպես իսկապես մեր հայրենակիցները, ովքեր ընդ որում պիտի կրկին շեշտեմ, որ սրանք միայն այն երիտասարդները չեն, ովքեր խուսափել են ծառայությունից, սրանք մարդիկ են, ովքեր 2-3 տարեկանում իրենց ընտանիքի կայացրած որոշման հետևանքով կամ արդյունքում հայտնվել են օտարության մեջ, և այսօր փաստորեն նրանք կանգնած են, նրանք գտնվում են քրեական հետապնդման մեջ։ Հետևաբար, որպես պետություն մենք պետք է հստակեցնենք, թե ինչպիսի դիրքորոշում և քաղաքական ինչպիսի ուրեմն տեսակետ ունենք, և ես առավել քան վստահ եմ, որ արդեն ազգային ժողովի 7-րդ գումարումը պետք է տա այս հարցերի պատասխանները։ Առաջ անցնելով ասել, անցնեմ, որ 8 ամիս շարունակ ես ինքս հետազոտել եմ, ուսումնասիրել եմ խնդիրը, և մտադիր եմ, որ արդեն օրենսդիր գործունեության արդյունքում որոշակիորեն արդեն իսկ սկսել ենք աշխատանքները, մասնավորապես պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի հետ և Անդրանիկ Քոչյանի հետ և Օվանես Իգիթյանի հետ մենք ունեցել ենք քննարկումներ, առաջիկայում նաև հանդիպելու եմ Դավիթ Տոնյանի հետ, որպեսզի մենք մտքերով փոխանակվենք, և ասեմ, որ մի քանի լուծումներ կան, չեմ ցանկանա շատ ճակերտները բացել, փակագծերը բացել, և կասեմ, որ ես ինքս այլընտրանքային ծառայության կողմնակից եմ, և ես գտնում եմ, որ պետությունը պետք է մի քանի ճանապարհներ ցույց տա մեր սփյուռքահայերին, այն երիտասարդներին, ովքեր նույնիսկ անգամ չեն կարող տեղափոխվել Հայաստան, բայց պատրաստակամ են ծառայել պետության, այսինքն այստեղ մենք իմ կարծիքով ոչ միայն պիտի առաջարկենք անվտանգության, այսինքն իրենց ֆիզիկական ներկայացվածության պետության ծառայությունը, այլև այլընտրանքային այլ ճանապարհների, այլ տեսակների ուրեմն լուծման ուղղությամբ գնալ։ Այս առումով նաև պետք է իմ գոհունակությունը հայտնեմ և շնորհակալություն հայտնեմ պարոն Գորգիսյանին, որ սույն խնդիրը բերեց օրակարգ, որովհետև եթե դուք դա չանեիք, այնուամենայնիվ ինքս պիտի անեի, բայց նաև ասեմ, որ կատեգորիկ դեմ եմ, որպեսզի նաև հաջորդ տարվա համար, եթե անգամ օրենքը թույլ տար, որը թույլ չի տալիս, դեմ էի լինելու և դեմ էի քվեարկելու, սա որոշակիորեն ժամանակ շահելու մի ճանապարհ է, որը մեզ թույլ է տալու, ինչպես նշեց պարոն Տեր Գրիգորյանը, ինստիտուցիոնալ լուծում առաջարկելու, որովհետև նախկինում հանրային հնչեղությունը ունեցած շատ ծանր բարդ թվացող խնդիրները մենք տարիներ շարունակ հետաձգել ենք, բայց գտնում եմ, որ այսօր մենք ունենք թե խորհրդան, թե կառավարություն, որը պետք է նաև ստանձնի պատասխանատվություն բարդ որոշումներ կայացնելու, բայց իր հստակ դիրքորոշումը հայտնելու, եթե անգամ այն պիտի լինի ցավոտ, բայց պետք է լինի հստակ դիրքորոշում մեր կողմից, և նաև այս համատեքստում ես մեծ սիրով աշխատեի նաև ընդդիմադիր գործընկերների, այն գործընկերների հետ, ովքեր հետաքրքրված են թեմայով, և նաև ձեզ պարոն Գորգիսյան, նաև մյուս գործընկերներին 3-րդ խմբակցությունից սիրով կառաջարկեմ խումբ ձևավորել և աշխատանքներ տանել սույն խնդիրը իսկապես լուծելու ուղղությամբ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։